Ուիլյամ Հենրի Գեյթսը ծնվել է Սիեթլում 1955 թվականին։ Նա աշխարհին հայտնի է որպես ամենահարուստ մարդկանցից մեկը, որն իր կարողությունը սեփական ուղեղով է վաստակել։ Այնինչ հաջողությունը նրան հեշտ չի տրվել։ Դպրոցում լուրջ խնդիրներ ուներ ուղղագրության և մի քանի այլ առարկաների հետ կապված, որոնք նա շատ հասարակ էր համարում։ Դպրոցում սովորելու տարիներին նրան հոգեբանի մոտ են ուղարկում վատ վարքի պատճառով։ Իր հուշերում նա սա բացատրել է համակարգչամոլությամբ։ Ամբողջ ազատ ժամանակը ծրագրավորման վրա էր վատնում, ամեն շաբաթ համակարգչային դասարանում ծախսելով 20-30 ժամ։ Մի անգամ նրա մուտքը համակարգիչ գաղտնաբառով սահմանափակելու փորձ արեցին, որը նա կարողացավ կոտրել։ Արդյունքում որպես պատիժ ողջ ամառն անցկացրեց առանց համակարգչի։ Անհաջողությունները նրան հետապնդում էին նաև Հարվարդում։ Նա երկրորդ կուրսից դուրս մնաց համալսարանից։ Չկա չարիք, առանց բարիքի։ Նա սկսեց ավելի շատ ժամանակ հատկացնել ծրագրավորմանը։ 2 տարուց հիմնվեց Microsoft ընկերությունը։ 2 տասնամյակ անց Բիլ Գեյթսը վաստակեց ավելի քան $50 միլիոն, 78,000-ից ավելի մարդու աշխարհի 105 երկրում աշխատանքի ընդունելով։ Ահա հաջողության այն կանոնները, որոնք իր համար մշակել է Բիլ Գեյթսը։ 1. Ուսումնասիրեք մրցակիցներին։ Գեյթսը առավոտյան յուրահատուկ արարողություն էր դարձրել իր մրցակիցների կայքեր այցելելը։ 2. Եղեք վճռական։ Մենեջերի գլխավոր հատկանիշը նույնիսկ ամենավատ լուրերն արյաբար ընդունելն է։ Սառնարյուն եղեք։ Այդ դեպքում ցանկացած խնդիր ավելի արագ կլուծվի։ Սկզբում փորձեք վատ լուրերն իմանալ, հետո միայն լավերը։ 3. Կողմնորոշվեք համացանցում։ Ապագան նրանն է։ Մոտակա տարիներին կմնան միայն 2 տեսակի ընկերություններ, նրանք, որոնք համացանցում են և նրանք, որոնք դադարել են բիզնեսով զբաղվել։ 4. Հաջողությանն ուշադրություն մի դարձրեք։ Այն խաբուսիկ է և ժամանակավոր։ Մի նպատակի հասնելով տեղում մի նստեք։ Անմիջապես սկսեք հաջորդ նպատակին հասնելու աշխատանքները։ Մրցակիցները ձեռքերը ծալած նստած չեն։ 5. Զարգացման պայմաններ ստեղծեք։ Փորձառու ղեկավարի նպատակը աշխատակիցների համար աշխատանքի համար բարենպաստ մթնոլորտ ստեղծելն է։ Նրանք փոխադարձ վերաբերմունքով են պատասխանում։ 6. Սկսեք այսօր։ Եթե ձեզ ինչ-որ բան ձեռք չի տալիս աշխատանքում, ձեր սեփական գործն սկսեք։ Բիլ Գեյթսն իր գործը ավտոտնակում է։ Սկսել։ Ժամանակ ծախսեք միայն նրա վրա։ Ինչն իսկապես հետաքրքրում է ձեզ։ 7. Մտածեք։ Տարվա մեջ մի քանի անգամ կտրվեք ձեզ համար սովորական միջավայրից կուտակված խնդիրների որոշման ձևերի մասին մտորելու համար։ 8. Վախեցեք բարդվելուց։ Ձեր արարքների ճշմարտացիության վրա կասկածեք մինչ դրանք կատարելը։ Իսկ հետո եզրակացություն արեք։ 9. Ապավինեք նոր տեխնոլոգիաներին։ Էլեկտրոնային տեղեկատվությունը հրաշքներ գործելու ունակություն ունի։ 10. Կտրվեք ամբոխից։ Այն ոչ միշտ է ճիշտ ուղղությամբ գնում։ Միշտ ընտրեք զարգացման ձեր ուղին։ Այլ հոդվածների համար այցելեք You and World Get Life կամ բաժանորդագրվեք YouTube-ում You and World Life Armenian։